Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիմոնյան, ենթադրենք բակացրվածանը եկավ հրապարակում 150-ից 200 լավ, ինչքան կհավաքվեն մարդիկ։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, եթե դեմ լինեն Հայաստանի քաղաքացին, ինձ ես կգնամ։ Հիմա ենթադրենք հավաքվել են, էլի չեք գնալու։ Ասենք ի՞նչ հարց է։ Հոտոսար, իզեթե եկան, իզեթե ներողություն եմ խնդրում, իզեթե եկան, հավաքվեցին նույն 15-ից 20 հազարը։ Իրանք մանդատները վայր են դնելու եւ դուրս են գալու քաղաքականությունից։ Ովքեր որ կազմակերպում են, ովքով կհա բանին մոռացավ, Պարուհի Հարիկյանին մոռացավ կարևոր դերակատարներից։ Չի ամստացան Հարգելիս, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ներկայացնում է ժողովրդին։ Երբ որ ժողովուրդը ինչ որ պահանջ կներկայացնի եւ մենք կտեսնենք, որ դա ժողովրդի կողմից է, լսեք, ես քանակով չգիտեմ, 2337։ Ասենք դա ինչ է կասում։ Չգիտեմ, ես դեռ բաների մասին չեմ մտածում, տենց բան իրականություն իրենց շուրջը ստեղծում ենք, ներեղություն, տենց իրականություն իրենց կողքը ստեղծում են ընդդիմադիրները, իրենք իրենց ասացին հավատում, իրենք իրենց ասացը իրենց ԼԶԼՄ-ներով տարածում, դուք էլ գալիս եք իրենց ԼԶԼՄ-ի ներկայացուցիչ, իրենց ասացին։ Չգիտեմ, երբ որ Հայաստանի հավաքվի, կզգանք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը նման պահանջ ունի։ Բայց ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ամեն ինչ շատ լավ հասկանում է։ Ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը վստահում է սահմանազատման եւ սահմանագծման գործընթացին։ Գիտի, որ Հայաստանը պետք է խաղաղության մեջ ապրի, պատերազմ չի ուզում, չի պատրաստվում հներին վերադարձնել իշխանությունը, չի պատրաստվում կրոնապետության գնալ, չի պատրաստվում եկեղեցու որոշ անդամներին դիտարկել որպես քաղաքական գործիչ, որը իմաստից անընդունելի է, եւ հասկանում է, որ եկեղեցին, Աստվածը, հույզերը, այն էմոցիաները, որը մենք ունենք որպես քրիստոնյա մարդիկ, եւ անհատները, որոնք այսօր քաղաքական շահ են սպասարկում, դա տարբեր բաներ են։ Դրա համար հարգելիս, ես չեմ հավատում, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր իմաստությունը կորցրել է։ Բայց դուք հարց տվեցիք, չէ՞, բայց դուք հարց տվեցիք, ինչի՞ Ռուզանի հարց ուզում եմ նորից տաք, չէ, չեմ ուզում, ներողություն, մի րոպե տեսոյք, դուք հարցրեցիք, հարց տվեցիք, չէ, մի րոպե, ասեք, պարոն Սիմոնյան, այդ գործընթացը որը սկսվել է, արտակին հետ կտեսնում եք, նա նորից էլի խնդրում եմ, արտակին հետ կտեսնում եք այդ գործընթացը, այդ է որ մտնում եք, տեսնում եք, որ տարբեր տեղերից, տարբեր ուղղվածություն, ֆինանսավորում, տարբեր ծագումնաբանություն ունեցող բլոգերներ եւ հիմնականում տարբեր երկրներում, հիմնական մի երկրում գտնվող մարդիկ հայտարարում են, որ իրանք միանում են այս հզոր շարժմանը, իհարկե բնական է, տեսնում եմ, ակնհայտ է։ Խիում համար պարզ չի, ձեր համար պարզ չի, այնպես հետաքրքիր է, Ռուզաննան է հարցնում, դուք եք ձեր համար, ես ուզում եմ հասկանամ, որովհետև կտեսնեք, որ ակնհայտ է։ Չէ, եթե մի բան ակնհայտ է, չի նշանակում, որովհետև ես հանրության, այո, հենց այդ, այ գիտեք ինչն է ձեր խնդիրը, որ ի տարբերություն ոմանց, ես իմ հանրության հետ շփում ունեմ, ես Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ շփվում եմ, ճանաչում եմ, գիտեմ իրենց ջղայնությունը իմ նկատմամբ, իմ սխալները եւ իրենց վստահությունը եւ սատարումը իմ նկատմամբ։ Ես գիտեմ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինչ է մտածում, սկսած վատից, վերջացած լավով, այ այդ դրանով եմ վստահ։ Երբ որ կապը չի կտրվում ժողովրդի հետ, իսկ այդ մարդկանց կապը շատ վաղուց կտրվել է։